Մեծ Բրիտանիայի ազգային պատկերասրահում բացվել է իտալացի մեծ նկարիչ Լեոնարդո Դա Վինչիի կտավների ցուցահանդեսը։ Այն կրում է Լեոնարդո Դա Վինչին Միլանի պալատական նկարիչ անվանումը։ Համապատասխան անվանմանը հավաքածուն բաղկացած է Դուքս Լոդովիկո Սֆորցայի պալատում աշխատելու տարիներին Դա Վինչիի ստեղծած կտավներից։ Նմուշները հավաքելու համար կազմակերպիչներից 5 տարի է պահանջվել, այս ընթացքում բանակցություններ են ընթացել Փարիզի Լուվրի, Պետերբուրգի Էրմիտաժի և Վատիկանի պատկերասրահի հետ։ Կտավների մի մասը տրամադրել է Անգլիայի թագուհին, ցուցահանդեսին ներկայացված են ոչ միայն Դա Վինչիի, այլ նաև նրա աշակերտների հեղինակած կտավները։